Բժշկի կյանքը, ինչպես ասում են, մազից փրկվեց։ Շտապօգնության բրիգադի հերթական կանչն էր Արարատյան փողոցում։ 26-ամյա բժիշկը փորձել է օգնություն ցուցաբերել ակնհայտ ոչ սթափ վիճակում գտնվող քաղաքացուն, սակայն ամեն բան շեղվել է բժշկական սցենարից։ Քաղաքացին ինչ-որ արտահայտություններ անելով կացինը նետել է իրեն օգնության եկած 26-ամյա բժշկի ուղղությամբ։ Բժշկին բռնության ենթարկելը ըստ իրավապաշտպանների գալիս է մեր մշակույթից։ Ասում են, երբեմն իրենց ավելի ուժեղ են համարում բռնություն գործադրելիս, ինչը ըստ մասնագետների խիստ արատավոր երևույթ է։ Շատ դեպքերում բժշկին բռնության ենթարկելը մի տեսակ ինքնահաստատվելու ձև է, մի տեսակ գլուխ գովալու ձև է, որովհետև ես ինքս ականատես եմ եղել մի այսպիսի զրույցի, որտեղ շատ մեծ հպարտությամբ մեկը նշում է, թե ինչ բռնության է ենթարկել բժշկի ու շրջապատում հայտնվեցին նաև մարդիկ, ովքեր դա այսպես գովաբանում էին և հերոսություն էին որպես ներկայացնում, այնինչ դա ավելի շատ հոգեբանական խնդիր է, դա մշակութային խնդիր է։ Սա օրինակ է, որ փրկելու նպատակով ճանապարհ ընկած բժիշկը կարող է ցանկացած պահի հայտնվել վտանգի առաջ։ Դեպքի առթիվ Առողջապահության նախարարությունից ժամին փոխանցում են, որ նախարարը խիստ դատապարտում է տեղի ունեցածը։ Խիստ դատապարտում եմ տեղի ունեցածը, անընդունելի համարում բուժաշխատողների հանդեպ ուժի եւ բռնության ցանկացած փորձ եւ դրսեւորում։ Ուզում եմ նաեւ տեղեկացնել, որ գնում ենք խնդրի լուծման իրավակարգավորման ճանապարհով։ Ազգային ժողովի պատգամավորների նախաձեռնությամբ բուժաշխատողների նկատմամբ բռնության քրեականացման հարցն է քննարկվում։ Նաեւ նախաձեռնելու ենք քննարկման դնել շտապօգնության բրիգադների անհատական պաշտպանության միջոցներ ներդնելու հարցը։ Մինչև բուժաշխատողների նկատմամբ բռնությունը կքրեականացնեն, իրավապաշտպանները պնդում են, որ հասարակությունը ևս պետք է աչքաթող չանի այսպիսի երևույթները, պետք է անդադար քննադատեն ու դատապարտեն։ Կոնկրետ վերջի դեպքի հետ կապված նա ալկոհոլի տակ է եղել ու ամենայն հավանականությամբ չեն հասկացել նորմալ վիճակում չի եղել, այդտեղ բժիշկը չդար, չգիտեմ, մանկավարժը գար կամ կապախտագործել գար, գուցե նույն իրավիճակն է լինելու, հա, ինքը այդ վիճակում չի, բայց լայն իմաստով բժիշկները այդ մշակույթը մեր մոտ կա, հատկապես բժիշկների նկատմամբ բռնությունը մի տեսակ որպես գլուխ գովել, հա, ներկայացնելը։ Սա պիտի մենք մեր համար որոշենք, սա մեր համար նորմալ, adekvat մնացած մարդկանց համար սա ընդունելի է, թե չէ։ Այս միջադեպը ևս մեկ անգամ հիշեցնում է, որ շտապօգնության բժիշկները դուրս գալով կանչի երբեք չգիտեն, թե ինչ է սպասում իրենց ու ինչի առաջ կարող են կանգնել։ Նրանց անվտանգությունն ու պաշտպանվածությունը պետք է պետության ուղիղ հոգացության տակ լինի։ Վկան բժշկին կաթնահարելու հենց այս փորձն է։ Հասմիկ Անտոնյան, ժամը լրատվականի համար։